Իրանց համար, իրանց թալանածը պաշտպանելու։ Այսօր գիտեք ինչ են այդպես ազատ մտնում էստեղ ընտեղ ջարդ ու փշուր անում։ Որտեվ ինչքան ոստիկան կա, ինչքան ԱԱՑ կա, ինչքան ՊՊՑ կա, բոլորը դիրքերում են։ Բոլորը դիրքերում են, իմ որդին էլ ա դիրքերում, իմ կինն էլ ա դիրքերում, իմ կինը դիրքերում ա։ Եվ ես հպարտ եմ դրա համար։ Բայց ես հասկանում եմ նաև, որ պետք ա բովանդակային և մանրամասն բացատրություն։